Հունվարի 15-ի դրությամբ սուր շնչառական վարակներով հիվանդանոցը դիմել 992 հիվանդ, որոնցից 873-ը երեխաներ։ Նրանցից 502-ի մոտ ախտորոշվել է թոքաբորբ, որից 231-ը երեխաներ են։ Այս պահի դրությամբ վերակենդանացման բաժանմունքներում բուժում են ստանում 98 հիվանդ, որոնցից 9-ի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Այս պահի դրությամբ Հայաստանում արդեն 13 մարդ մահացել է խոզի գրիպից։ Եվ սա դեռ հիվանդանոց դիմացների վիճակագրությունն է։ Պատկերացրեք, թե որքան շատ հիվանդներ դեռևս չեն դիմել բժշկի։ Բայց համաճարակ չկա։ Երեկ այս մասին հայտարարեց առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը։ Համաճարակ չկա եւ բացատրեմ ինչու, հասկանում որ այդ հարցը ստերեոտիպ հետաքրքրում է, համաճարակը սա բավականին բարդ հաշվարկի ենթարկվող եւ բանաձևերով հաշվարկվող ցուցանիշը։ Տարօրինակ նայն է, որ համաճարակ չկա, բայց հիվանդանոցներում էլ գրեթե տեղ չկա։ Դրանք լեփ-լեցուն են հիվանդներով։ Պատկերացնում եք ինչ կլիներ, եթե հանկարծ համաճարակ լիներ։ Մենք ազատ մահճակալ չունենք, դաժե աթոռ չունենք։ Տեղի խնդիր մենք բոլոր հիվանդանոցների նման ունենք, բայց մենք մեր հիվանդներին տեղավորում ենք։ Տեղ ունեք հիվանդանոցում։ Իսկ մի րոպե, մենք տեղ չունենք, ես պետք է դա հերթապահ ձեզ պատասխանի, մի վարկյան։ Տեղ սահմանափակ։ Սահմանափակ դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ երկու կոյկա մեծ երեխայի տեղ է մնացել եւ 4 կոյկա փոքր երեխայի, այս լյուլկա է, լեկրսկի հասակի։ Այն հայտարարությունները, որ առողջապահության ոլորտը ենթարկվում է բարեփոխումների, որ հիվանդանոցները վերազինվում են նոր սարքավորումներով եւ նյութատեխնիկական բազայով, նման իրավիճակներում ցույց են տալիս իրենց ցնանկությունը։ Բացի հիվանդանոցներում տարվող աշխատանքներից, որոնք հիմնականում ուղղված են գրիպի հետևանքները վերացնելու դեմ, հարկավոր է նաեւ հասարակության հետ պատշաճ կերպով աշխատանք տանել՝ իրազեկելու նրանց, թե ինչպես կանխարգելել գրիպի տարածումը։ Օրինակ այս տեղեկատվական նյութը հուշաթերթիկ մայրիկների եւ հղիների համար գրիպի մասին։ Տեղադրվել է առողջապահության նախարարության Facebook-յան էջում հունվարի 13-ին եւ մինչեւ այժմ այն տարածվել է ընդամենը 88 անգամ։ Իսկ այս սոցիալական տեսահոլովակը, թե ինչպես պաշտպանվել գրիպից, YouTube-ում դիտել են ընդամենը 1700 անգամ։ Եթե հաշվի առնենք, որ H1N1 վարակը ուղղակի թե անուղղակի կերպով վերաբերում է 100 հազարավոր մարդկանց, ապա վերը նշված թվերը չափազանց քիչ են եւ անարդյունավետ։ Օրինակ, առողջապահության նախարարությունը կարող է օգտվել Facebook-ի գովազդային ծառայություններից այս տեղեկատվությունը ավելի շատ մարդկանց հասանելի դարձնելու համար։ Սա այն դեպքն է, որ գովազդը իսկապես կարող է օգտակար լինել։ Facebook-ը գործիք է, որը պետք է օգտագործել արդյունավետորեն այս պարագայում։ Բայց այստեղ կա նաև մեր քաղաքացիներից մեղքը։ Չնայած վարակի իրական վտանգներին, մեզանից շատերը դեռևս շարունակում են անտարբեր լինել խնդրի նկատմամբ։ Եվ այս անտարբերությունը հանգեցնում է անիրազեկվածության, որն էլ իր հերթին հաճախ բերում է վարակի տարածմանը։ Դրա համար նախ կարդացեք ձեզ հանդիպած բոլոր տեղեկատվական նյութերը եւ տարածեք դրանք։ Երկրորդ, եթե հիվանդացել եք, անհապաղ դիմեք բժշկի։ Մի երթևեկեք հասարակական տրանսպորտով կամ եթե երթևեկում եք, կրեք դիմակներ։ Մի փռշտացեք մարդկանց վրա։ Դրա համար գոյություն ունի անձեռոցիկ եւ թաշկինակ։ Հաճախ լվացվեք եւ ամենակարևորը, այս օրերին համբույրի ծոմ պահեք։ Բարևելիս մի համբուրեք ձեր ընկերներին, ընկերուհիներին եւ ծանոթներին։ Նրանք դա կհասկանան այս օրերին։ Վերջում մենք առաջարկում ենք դիտել առողջապահության նախարարության պատրաստած նոր տեսանյութը, թե ինչպես կանխարգելել H1N1 վարակը եւ իհարկե տարածել, տարածել ու կրկին տարածել։ Ժամանակակից աշխարհում իրարագացող տեմպով ու ռիթմով մարդիկ հաճախակի տեղափոխվում են քաղաքից քաղաք, երկրից երկիր։ Ցավոք, մարդկանց հետ նաեւ տեղափոխվում են հիվանդությունների հարուցիչները, վիրուսները։ Վերջերս տարածում է գտնում գրիպի մի նոր տեսակ՝ H1N1, ավելի հայտնի որպես խոզի գրիպ։ Իսկ ինչպես պաշտպանվել այդ վարակից ու պաշտպանել ուրիշներին։ Դա դժվար չէ։ Ձերքերը հաճախակի եւ մանրակրկիտ լվացեք օճառով եւ խոսող ջրով, հատկապես հազալուց եւ փրշտալուց հետո։ Հազալիս ու փրշտալիս բերանը եւ քիթը փակեք անձեռոցիկով, որոնք օգտագործելուց հետո գցեք աղբամանը։
Խուսափեք հիվանդ մարդկանց հետ մոտ շփումից, նվազագույնը 1 մետր հեռավորության վրա։ Եթե հիվանդ եք, մնացեք տանը և անհապաղ հրավիրեք բժիշկ, հետևեք վերջինիս խորհուրդներին։ Հնարավորինս խուսափեք զանգվածային միջոցառումների մասնակցությունից։ Տեղեկացրեք վտանգի մասին ձեր շրջապատում։ Իրազեկ լինելը առողջության գրավականն է։